Դերասան Երկիչ Գոռ Հակոբյանը եւ նրա կինը Հրուշ Մնոյանը 3 որդի ունեն։ Նրանցից ամենափոքր Ռիչարդն է, ում մասնակցությամբ տեսանյութեր բավականին հաճախ են հրապարակում։ Տեսագրությունում պատկերված անձը ոստիկանության Արաբկիրի բաժնի կողմից որոնվում է գույք վնասելու կասկածանքով։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Արաբկիրի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։